Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է։ Խոսապողի մոտն են Սաբիր Երևանցին, Նիգար Ջամալը եւ Սաբինա Բայրամը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը շնորհավորական նամակ է հղել Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևին։ Նամակում ասվում է. Ղազախստան արագ զարգացող, արդյականացող եւ օրեսօր հզորացող պետություն է։ Ձեր վճռական ղեկավարությամբ իրականացված զգալի բարեփոխումներն ապահովել են ձեր երկրի սոցիալ-տնտեսական վերելքը, բարձրացրել են նրա հեղինակությունը միջազգային ասպարեզում։ Մենք առանձնահատուկ կարևորում ենք պատմական խորը արմատներ ունեցող ադրբեջանա-ղազախական հարաբերությունների համակողմանի զարգացումը, որոնք կառուցված են եղբայրության և փոխվստահության վրա, և այսօր նոր բովանդակություն են ստանում։ Մեր բազմավեկտոր կապերն ու արդյունավետ փոխգործակցությունը, ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ հարթակներում մեր միջպետական հարաբերությունները բնութագրող հիմնական հատկանիշներն են։ Նախագահ Իլհամ Ալիևը ընդունել է Թուրքիայի Հանրապետության ազգային պաշտպանության նախարար Յաշար Գյուլերին։ Հանդիպան ընդգծվել է, որ Ադրբեջանի և Թուրքիայի միջև բարեկամական և եղբայրական հարաբերությունները հաջողությամբ զարգանում են բոլոր ուղղություններով, ինչպես նաև ռազմական ոլորտում։ Այս կապակցությամբ գոհնակություն է հայտվել մեր երկրի տարբեր հատվածներում՝ Մուստաֆա Քեմալ Աթաթուրք 2023 Ադրբեջան-Թուրքիա համատեղ մարտավարական զորավարությունների անցկացման և վարժանքների ընթացքում բարձր պրոֆեսիոնալիզմի ու հմտության ցուցադրման կապակցությամբ։ Զրույցի ընթացքում նշվել այս տարվա սեպտեմբերին Թուրքիայի Հանրապետության նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի Նախճվան կատարած այցի կարևորությունը, նշելով Ադրբեջանի և Թուրքիայի ղեկավարների միջև կանոնավոր հանդիպումների և շփումների դերը մեր հարաբերությունների զարգացման գործում։ Հանդիպման ընթացքում հատուկ նշվել է, որ անցյալի ամիս Ադրբեջանի կողմից իրականացված հակահաբեկչական միջոցառումների արդյունքում մեր երկրի ինքնիշխանությունը լիովին վերականգնվել է։ Մտքերի փոխանակություն է կատարվել նաև համագործակցության հեռանկարների շուրջ։ Հոկտեմբերի 25-ին լրանում է չմիավորման շարժման Ադրբեջանի նախագահության 4 տարին։ Իր նախագահության ընթացքում Ադրբեջանը վարել է քաղաքականություն, որն ուղղված էր միջազգային հարաբերությունների համակարգում շարժման նախկին հեղինակության վերականգմանը և բանդունգի սկզբունքների առաջմղմանը, առանց որևէ միջազգային դերակատարի հետ հակասելու։ Ադրբեջանը իր նախագահության 4 տարիների ընթացքում կարևոր քայլեր է ձեռնարկել չմիավորման շարժման ինստիտուցիոնալացման ուղղությամբ, ստեղծելով խորհրդարանական ցանց և ՃՇ-ի երիտասարդական կազմակերպություն։ Ներկայումս միջոցներ են ձեռնարկվում ՃՇ-ի կանանց և մեդիա հարթակներ ստեղծելու ուղղությամբ։ ՃՇ-ի 19-րդ գագաթնաժողովում, որը կանցկացվի 2024 թվականի հունվարի 15-ից 20-ը, Կամպալայում, նախագահությունը Ադրբեջանից կանցնի Ուգանդային, բայց մեր երկիրը առաջիկա 3 տարիներին լինելու է ՃՇ-ի նախագահների երյակում։ Ադրբեջանը կշարունակի ջանքերը ամրապնդնելու շարժման միջազգային հեղինակություն ու դիրքերը, հայտնել են Ադրբեջանի արտգործնախարարությունում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի պլանավորված հանդիպումը, որը պետք է տեղի ունենալ հոկտեմբերի վերջին Բրյուսելում, հետաձգվել է, հայտարարել է Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացը դանդաղ է ընթանում, բայց ճիշտ ուղղությամբ։ Հոկտեմբերի 25-ին ասել է Կլարը, հայկական ԱՊՌ-ի վերլուծական կենտրոնի առաջընթաց անորոշության պայմաններում թեմայով համաժողովում։ Կլարը հույս է հայտնել, որ բանակցությունները կշարունակվեն և դրանց արդյունքը կլինի Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Այսօր Գուբադլը քաղաքյորնը։ Գուբադլը քաղաքյորը նշվում է առաջին անգամ։ Նախագահ Իլհամ Ալիևի կողմից այս տարվա հուլիսի 31-ին ստորագրված հրամանագրի համաձայն Գուբադլը քաղաքյորը հանդիսավոր կերպով նշվելու է ամեն տարի հոկտեմբերի 25-ին։ Այս նշանակալից օրվա հիմնադրումը կապված է Գուբադլը քաղաքի Հայաստանի զինված ուժերի օկուպացիայի ստեղծման օրվա հետ։ Այսպիսով, այսօր հոկտեմբերի 25-ին 3 տարի անցել այն օրից, երբ քաղաքը մաքրվեց հայ զավթիչներից։ 2020 թվականի հոկտեմբերի 25-ին Ադրբեջանի նախագահ Գերագույն գլխավոր
Ամանատար Իլհամ Ալիևը հայտարել է, որ Զանգելանի, Ջեբրայելի, Գուբատլի շրջանների մի քանի գյուղեր եւ Գուբատլի քաղաք ազատագրվել են օկուպացիայից։ Շրջանի օկուպացիայից ազատագրվելուց հետո այնտեղ սկսվել են վերականգնման եւ վերակառուցման աշխատանքներ։ Տարածքիական ազերծման աշխատանքներից բացի շարունակվում են նաեւ ենթակառուցվածքների վերականգնման աշխատանքները։ Ադրբիջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը ընդունել է Ադրբիջան-Հայկական հարաբերությունների կարգավորման հարցերով Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովաևին։ Հանդիպմանը Ջեյհուն Բայրամովը նշել է, որ այն բանից հետո, երբ Ադրբիջանի հայկական անօրինական զինված ուժերի դեմ իրականացված հակահաբեկչական միջոցառումների արդյունքում լիովին ապահովեց վերահսկողությունը իր ինքնիշխան տարածքների նկատմամբ, իրական շանսեր է հայտնվել, որքան հնարավոր է շուտ պայմանավորվել Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ։ Հանդիպմանը քննարկվել են նաև Ադրբիջանի և Հայաստանի միջև խաղաղ գործընթացի հերանկարները, ներկա իրավիճակը և տարածաշրջանում վերջին զարգացումները, ինչպես նաև տարածաշրջանային 3+3 հարթակի շրջանակներում Թեհրանում անցկացված հանդիպման արդյունքները։ Վարշավայի Ալի Ասադովի ղեկավարությամբ խորհրդակցություն անցկացվել Ադրբեջանի Հանրապետության օկուպացիայից ազատագրված տարածքներ մեծ վերադարձի մասին առաջին պետական ծրագրի կատարման վերահսկողական միջոցառումների արդյունքների վերաբերյալ։ Հանդիպման մասնակցել են պետական ծրագրի կատարման համար պատասխանատու համապատասխան պետական կառույցների ղեկավարները և օկուպացիայից ազատված տարածքներում նախագահի հատուկ ներկայացուցիչները։ Քննարկումների ընթացքում հանձնարարականները ընտրվել համապատասխան պետական կառույցներին մեծ վերադարձի առաջին պետական ծրագրի կատարման ուղղությամբ իրականացված մոնիտորինգի և գնահատման արդյունքների վերաբերյալ պատրաստված հաշվետվություն նախագահին ներկայացնելու, ինչպես նաև պետական ծրագրի կատարման հաջորդ փուլում աշխատանքների արագ, ժամանակին և որակյալ իրականացման հետ կապված։ Տերանում կայացած նախարարների հանդիպման ժամանակ 3+3 ձևաչափի մասնակիցները եկել են կոնսենսուսի, որ տարածաշրջանի երկրները պետք է առաջատար դեր խաղան տարածաշրջանային հարցերի լուծման գործում և այս առումով մտադիր են ամրապնդել սեփական մասնակցության և ներգրավվածության զգացումը ռազմավարական նշանակություն ունեցող այս տարածաշրջանի ապագայի ձևավորման գործում։ Այս մասին BBC ռադիոյի ուղի եթերում հայտարել Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարությունների գործով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովը։ Այս առումով բնական է, որ երկրները հանդես են գալիս Արդ տարածաշրջանային խաղացողների կողմից տարածաշրջանի գործերին արտաքին վնասակար միջամտությանը դեմ։ Միևնույն ժամանակ վերջիններս հաճախ ելնելով իրենց շահիտական քաղաքական նկատառումներից և շահերից փորձում են հարավային Կովկասի երկրներին պարտադրել իրենց սեփական բաղադրատոմսերը, որոնք ցավոք միայն սրում են լարվածությունը տարածաշրջանում և դրանով իսկ կատարում այնտեղ երկարաժամկետ խաղաղության հասնելու հեռանկարները, ասել են նա։ Արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը և Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը հերախոսազրույց են ունեցել։ Հերախոսազրույցի ընթացքում նախարարները քննարկել են Ադրբիջանի և Ռուսաստանի միջև երկկողմ և բազմակողմ համագործակցության օրակարգը, Ադրբիջանը հայկական խաղաղ գործընթացի հերանկարները, տարածաշրջանում տիրող իրավիճակը, Թեհրանում կայացած 3+3 տարածաշրջանային հարթակի նախարարական հանդիպման արդյունքները։ Մտքեր են փոխանակվել այս տարի դեկտեմբերին Մոսկվայում Անալիք Կասպից ծովի երկրների արտգործնախարարների խորհրդի նիստի օրակարգային հարցերի շուրջ։ Հերախոսազրույցի ընթացքում ընդգծվել է, որ Ադրբիջանի և Հայաստանի միջև կայուն խաղաղության հաստատման իրական հնարավորություններ կան և տարածաշրջանում ստեղծված պատմական հնարավորությունը բաց չթողնելու կարևորությունը։ Կարծիքներ են փոխանակվել նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ։ Արևմտյան Ադրբեջանի համայնքը դատապարտում է մի շարք արևմտյան լրատվամիջոցների անպատասխանատու և սադրիչ հրապարակումները, այն մասին, թե իբր Ադրբեջանը հարձակում է ծրագրում Հայաստանի վրա։ Այս մասին ասում է համայնքի հայտարարության մեջ։ Լրատվամիջոցների ազատության և խոսքի ազատության քողի տակ էժանագին սենսացիաներ, բամբասանքներ, զրպարտություններ տարածելը, կոմունակալ քաղաքական շրջանակների պատվերները կատարելը հակասում է պրոֆեսիոնալիզմի և լրագրողական էթիկայի սկզբունքներին։ Նման հրապարակումներ առաջին հերթին ծառայում են որպես Ֆրանսիայի կողմից Հայաստանի Զինմայև Հարավային Կովկասի տարածաշրջան Փարիզի միջամտության պատճառ։ Մենք դատապարտում են Գերմանիայի խորհրդանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Միխայել Ռոթի լկտի հայտարարությունները, ով հայտնի է անլուրջ քաղաքական գործչի կերպարով։ Ադրբեջանի ագրեսիայի և միջազգային իրավունքի խախտման մեջ մեղադրող Ռոթին կոչ ենք անում հիշել իր երկրի պատմությունը։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բ
Բաքվում եւ Աբշերոնի տարածքում սպասվում է փոփոխական անբավարարություն։ Հիմնականում առանց ստեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 14-18, ցերեկը 18-23 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև։ Բարձր լեռնային շրջաններում ձյուն։ Քամին արևմտյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 10-15, ցերեկը 20-25։ Լեռներում գիշերը 3-8, ցերեկը 8-13 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 10-14, Աղդամում, Ֆիզուլիում 19-21, Ջաբրայելում, Զանգելանում, Կուբատիում 18-19, Լաչինում եւ Քելբեջարում 9-14 աստիճան տաքություն։ Արդյոք 2 ու 7 FM